Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց հրեշտակ ես ուրա։ Այս ծաղիկները Անգելինային են։ Հա, բայց քեզ էլ չեմ մոռացել, ձյաձ, ես էլ քեզ։ Եվ կոնյակի համար շնորհակալություն, ծաղիկներն էլ կփոխանցեմ։ Չէ, ձյաձ, կանչեք, ես կտամ, էլի։ Իմ յարը փորձանք ա, կյանքը իմ գերել։ Էս քեզ հրեշտակս։ Ես նրան, չեմ կարող առանց նրա։ Լավ, հասկացանք։ Չգիտեի, որ գալու ես։ Ձյաձ, ասում եմ մի բաժակ չխմենք։ Ախր, էլի ջան։ Լավ, էլի, ձյաձ, ես ոչ մի վատ բան չեմ անում, շնորհքով եկել եմ, ծաղիկները բերել եմ, կոնյակը։ Ուղղակի ուզում եմ խմեմ մի բաժակ։ Նստեք։ Նենց սոված եմ։ Ոնց որ ընդհանրապես ծարավ չես։ Չէ, չէ, լավ, խմած եմ։ Նստե։ Ինչ կա ուտելու։ Կբերեմ, հույս է գնամ նստել։ Չհասկացա, թե ինչպես պատահեց, ոնց սիրեցի քեզ։ Ձյաձ, ասում եմ, բայց ես պարայեք շատ թուրին պարայեք տա։ Ոնց որ կուխ, ոնց որ զալիցը ճիշտ ձևով բաժանում ա շատ ա գալիս։ Վերջում կտամ, հետը կտամ։ Այդ տենում ես, մարդ, ինչ անել պետք է անում, հումորով։ Դու գյումրեցի, չէ, եթե չեմ սխալվում, ձյաձ։ Չէ։ Ափսոս։ Լավ, դուք նստեք։ Էս այք։ Okay, խնդիր չեմ տեսնում։ Արա, Ալեն, ես մի բերես ծաղիկ ունես, ես փոքր։ Արտադիր ես ինձ խմած տեղը։ Ես, բայց սա դու ձայնազուրկ ես, հա, քեզ չլսեմ։ Չոր ես աթոռ ինձ։ Ալին գնձի։ Ես ինչ ես։ Հա, դե ասած սոված ա։ Գլուխը պատով տվեց։ Էնա, պատն էլ դուր է եկել ա։ Տիկին Վիկտորիա, էս ձեր սպասքը չեխական ա։ Հա, լավ ա։ Հա, զոքան ես կոնկրետ Գորդոն Ռեմզի ա արել։ Ինչ ա արել։ Ես էլ ձյաձ, չհասկացա ինչ ասաց։ Պապա, հանրահայտ խոհարար ա։ Ես էլ Արտուր Աբրահամից եմ, գիտես, չէ՞։ Չէ, հա, դզել։